Ողջույն ներառվի արդյունավետության ձգտող բոլորի։ Եկեք միասին համոզվենք, թե որքանով է բենզինի արյունը վտանգավոր մեր երկիր կոնորակի առողջության համար։ 10 լիտր բենզինը կշռում է մոտավորապես 7.5 կիլոգրամ։ Բենզինն 87%-ով բաղկացած է ածխածնից և ընդհանուր 13%-ով ջրածնից։ Հետևաբար 7.5 կիլոգրամ բենզինի 6.5 կիլոգրամը ածխածին է։ Ինչ է տեղի ունենում բենզինի արյունի ժամանակ։ Ածխածնի ազատված ամեն մի ատոմին միանում են հարաբերականորեն ծանր 2 թթվածնի ատոմ։ Ստեղծվում է CO2 գազը կամ ածխաթու գազը, որը կշռում է 44 ատոմային միավոր, այն դեպքում, երբ ածխածնի ամեն մի ատոմ կշռում է 12 միավոր, իսկ թթվածնին 16։ Կարելի է եզրակացնել, որ 1 միավոր ածխածնից առաջանում է 3.67 միավոր ածխաթու գազ։ Հետևաբար 6.5 կիլոգրամ ածխածնից առաջանում է 24 կիլոգրամ ածխաթթու գազ։ Այս տվյալները համադրելով կարող ենք եզրակացնել, որ 10 լիտր կամ 7.5 կիլոգրամ բենզինի արելիս առաջանում է 24 կիլոգրամ ածխաթթու գազ։ Այս ամենը բենզինի արյունի դեպքում։ Մինչդեռ շտիկեն արևային ջրատաքացուցիչների անգամ ամենաբարձ մոդելները հնարավորություն են տալիս կանխել 1.5-ից 2 տոննա ածխաթթու գազի արտասատումը 1 տարվա ընթացքում։